Ողջույն բոլորին, այս հոլովակում կխոսեմ, թե ինչպես past perfect ժամանակաձևում կազմենք հարցական և ժխտական նախադասություններ, ինչ-որ դժվար բան չկա առավել ևս այն դեպքում, երբ արդեն present perfect-ը հաղթահարել ենք։ Ուրեմն, հարցը կազմվում է հետևյալ կերպ. had plus subject plus verb free. Իսկ ժխտումը subject plus hadn't, այսինքն had not, plus verb free. Ուզում եմ սա նույնպես անենք հետևյալ կերպ, նախադասությունը գրենք հաստատական ձևով, հետո այն դարձնենք ժխտական, հարցական ու հետո արդեն նախադասության բառերից յուրաքանչյուրին հարց տանք, այդ կերպ նաև մեզ մոտ կամրապնդվի հետևյալ կերպ հարց կազմելը question word, այսինքն հարցական բառ, plus had, plus subject, plus verb free. Հիմա արդեն օրինակների վրա լավ կհասկանաք, թե ինչի մասին է գնում խոսքը։ Ուրեմն, ես մերժել էի նրա առաջարկը։ Ես մերժել էի, I had refused նրա առաջարկը, his suggestion, suggestion կամ էլ offer։ Հիմա հարց, ես մերժել էի նրա առաջարկը։ Had I refused his suggestion? Had I refused his suggestion? Եվ ժխտենք I hadn't refused his suggestion. Հիմա տվյալ հաստատական նախադասության ցանկացած բառին հարց տանք, սկզբում հարցը տանք I-ին, այսինքն ինձ։ Ով էր մերժել նրա առաջարկը։ Ով էր, who, մերժել, had refused նրա առաջարկը, his suggestion. Who had refused his suggestion? Հիմա բային հարց տանք, refused-ին։ Ինչ էի ես արել։ What ես արել, had I done. What had I done? Հիմա his-ին հարց տանք։ Ում առաջարկն էի ես մերժել։ Ում, whose, առաջարկն էի, suggestion, ես մերժել, had I refused. Whose suggestion had I refused? Եվ suggestion-ին հարց տանք, ինչ էի ես մերժել։ What ես մերժել, had I refused. What had I refused? Կարծում եմ ինչ-որ դժվար բան չկա։ Անցնենք հաջորդ նախադասությանը։ Ուրեմն, մենք հետազոտություն էինք անցկացրել։ Մենք, we, անցկացրել էինք, had, ուրեմն անցկացնել ինչ-որ հետազոտություն, conduct։ Սա ներկա ժամանակաձևով conducted։ Կամ էլ կարող ենք ասել carry out, դե անցյալ ժամանակաձևով կլինի carried out։ Երկուսն էլ նշանակում է անցկացնել։ Հետազոտություն, research։ Հետազոտություն։ Հիմա հարց։ Մենք անցկացրել էինք հետազոտություն, had we
conducted or carried out a research. Had we conducted a research եւ ժխտենք. Մենք չէինք անցկացրել հետազոտություն. We hadn't conducted or carried out a research. Հիմա եկեք հարց տանք. We-ին. Ուրեմն, ով էր անցկացրել հետազոտություն? Ով էր, who, ով կամ ովքեր երկուսն էլ who են անգլերենում, who had conducted a research. Who had conducted a research? Հիմա բային հարց տանք conducted-ին. Ինչ էինք մենք արել? What had we done? What had we done? Եվ research-ին հարց տանք. Ինչ էինք մենք անցկացրել? What had we conducted or carried out? Հետո դու հիասքանչ կամ զարմանահրաշ արդյունքներ էիր ցուցադրել. Դու, you, ցուցադրել էիր had shown, հիշում եք show, showed, shown. Զարմանահրաշ արդյունքներ. Outstanding results. You had shown outstanding results. Հիմա հարց տանք. Դու զարմանահրաշ արդյունքներ էիր ցուցադրել? Had you shown outstanding results? Had you shown outstanding results? Եվ ժխտենք. You hadn't shown outstanding results. You hadn't shown outstanding results. Հիմա հարցը տանք գոյականին, այսինքն you-ին. Ով է զարմանահրաշ արդյունքներ ցուցադրել? Who ցուցադրել had shown զարմանահրաշ արդյունքներ outstanding results. Who had shown outstanding results? Հիմա բային հարց տանք. Ինչ էիր դու արել? What դու արել had you done? What had you done? Ինչպիսի արդյունքներ էիր ցուցադրել? What kind of results had you shown? Այսինքն ինչ տիպի արդյունքներ էիր ցուցադրել? What kind of results had you shown? Եվ results-ին հարց տանք. Ինչ էիր դու ցուցադրել? What had you shown? What had you shown? Հետո նրանք տատանվել էին. Նրանք they տատանվել էին had hesitate տատանվել. Hesitated տատանվել. They had hesitated. Եթե ուզում ենք ասել նրանք մի փոքր տատանվել էին, ուրեմն a little
կամ էլ a bit։ Հիմա հարց, նրանք տատանվել էին։ Had they hesitated? Had they hesitated? Եվ շղթենք, they hadn't hesitated։ Հիմա հարց տանք they-ին։ Ով էր տատանվել։ Who had hesitated? Who had hesitated? Եվ hesitate-ին հարց տանք, ինչ էին նրանք արել։ What նրանք արել had they done? What had they done? Եկեք կրկնենք այսքանը։ Ուրեմն, past perfect. Had plus subject plus verb free. Question word plus had plus subject plus verb free. Subject plus hadn't plus verb free. I had refused his suggestion. Had I refused his suggestion? I hadn't refused his suggestion. Who had refused his suggestion? What had I done? Whose suggestion had I refused? What had I refused? We had conducted or carried out a research. Had we conducted a research? We hadn't conducted a research. Who had conducted a research? What had we done? What had we conducted? You had shown outstanding results. Had you shown outstanding results? You hadn't shown outstanding results. Who had shown outstanding results? What had you done? What kind of results had you shown? What had you shown? They had hesitated a little or a bit. Had they hesitated? They hadn't hesitated. Who had hesitated? What had they done? Շարունակենք։ Նա վայելեց իր արձակուրդը։ Ուրեմն տեսեք, հայերենում այդպիսի կոնկրետ բառ չկա, բայց անգլերենում շաբաթ կիրակին, այսինքն կոնկրետ շաբաթվա արձակուրդը կոչվում է weekend։ Դե եթե փորձենք բառակազմական վերլուծության ենթարկել week, շաբաթ and ավարտ։ Ուրեմն, նա վայելել էր, ոչ թե վայելեց, այլ վայելել էր։ He had enjoyed իր արձակուրդը, his weekend. He had enjoyed his weekend. Հիմա հարց, նա վայելել էր իր արձակուրդը։ Had he enjoyed his weekend? Had he enjoyed his weekend? Եվ ժխտենք. He hadn't enjoyed his weekend. He hadn't enjoyed his weekend. Հիմա հարց տանք գոյականին he-ին։ Ով էր վայելել իր արձակուրդը։ Ով էր, who, վայելել, had enjoyed, իր արձակուրդը, his weekend. Who had enjoyed his weekend? Հիմա հարց տանք by-ին, enjoy-ին։ Ինչ էր նա արել։ Ինչ էր, what, նա արել, had he done. What had he done? Հիմա եկեք his-ին հարց տանք, արձակուրդն էր նա վայելել, whose, արձակուրդն էր weekend, նա վայելել, had he enjoyed. Whose weekend had he enjoyed? Եվ վերջում weekend-ին հարց տանք,
Ինչ էր նա վայելել? What նա վայելել had he enjoyed? What had he enjoyed? Հետո նա պատվիրել էր այդ ապրանքը online առցանց նա պատվիրել էր she ordered այդ ապրանքը that product online she ordered կներեք she had ordered նա պատվիրել էր she had ordered that product online հիմա հարց նա պատվիրել էր այդ ապրանքը առցանց had she ordered that product online եւ ժխտենք she hadn't ordered that product online ահա հիմա սկսենք արդեն մասնավոր հարցեր տալ սկզբում she-ին գոյականին ով էր պատվիրել այդ ապրանքը առցանց ով էր who պատվիրել had ordered այդ ապրանքը that product առցանց online who had ordered that product online հիմա buyին հարց տանք ուրեմն ինչ էր նա արել what նա արել had she done what had she done հիմա that-ին հարց տանք որ ապրանքներ նա պատվիրել online որ ապրանքներ which product նա պատվիրել had she ordered առցանց online which product had she ordered online հիմա product-ին հարց տանք ինչ էր նա պատվիրել online what had she ordered առցանց online what had she ordered online հիմա online-ին հարց տանք ինչպես էր նա պատվիրել այդ ապրանքը ինչպես էր how նա պատվիրել had she ordered այդ ապրանքը that product how had she ordered that product հետո ընկերությունը քչացրել էր իր ծախսերը ընկերությունը the company քչացրել էր had minimized քչացնել minimized maximize-նել շատացնել had minimized իր ծախսերը its costs the company had minimized its costs հիմա հարց ընկերությունը քչացրել էր իր ծախսերը had the company minimized its costs had the company minimized its costs եւ ժխտենք the company hadn't minimized its costs the company hadn't minimized its costs հիմա եկեք հարց տանք company-ին ընկերությանը ինչն էր կամ ով էր ավելի ճիշտ քչացրել իր ծախսերը who had minimized
Քանի որ այստեղ դեռ չգիտենք, որ ինչ որ առարկայի մասին է խոսքը, կարծում եմ ավելի ճիշտ կլինի its-ի փոխարեն գրել his կամ her եկեք գրենք her costs. Who had minimized her costs? Կամ լավ եկեք its էլ թողնենք. Հետո buy-ին հարց տանք minimize-ին. Ինչ էր ընկերությունը արել? What had the company done? What had the company done? Its-ին հարց տանք. Ում ծախսերն էր ընկերությունը քչացրել? Whose costs ընկերությունը had the company քչացրել minimized? Whose costs has the company minimized? Եվ costs-ին հարց տանք. Ինչ էր ընկերությունը քչացրել? What had the company minimized? What had the company minimized? Եկեք կրկնենք այսքանն էլ. Weekend. He had enjoyed his weekend. Had he enjoyed his weekend? He hadn't enjoyed his weekend. Who had enjoyed his weekend? What had he done? Whose weekend had he enjoyed? What had he enjoyed? She had ordered that product online. Had she ordered that product online? She hadn't ordered that product online. Who had ordered that product online? What had she done? Which product had she ordered online? What had she ordered online? How had she ordered that product? The company had minimized its costs. Had the company minimized its costs? The company hadn't minimized its costs. Who had minimized its costs? What had the company done? Whose costs had the company minimized? What had the company minimized? Հարցերի դեպքում անպայման մեկնաբանություններում գրեք և խնդրում եմ նաև գրեք արժե արդյոք past perfect ժամանակաձևով էլի նախադասություններ գրել, թե արդեն հաջորդ հոլովակում անցնենք future perfect-ին, որից հետո արդեն perfect ժամանակաձևերի կրկնություն իրականացնենք։